Հարգելի խորհրդարան, ուզում եմ վստահ լինեք, որ ես քաջ գիտակցում եմ իմ պատասխանատվությունը, քաջ գիտակցում եմ նախաձեռնված գործընթացի նշանակությունը. Ըստ էության ելույթներում հիմնականում, եթե ոչ ամբողջապես քաղաքական, էմոցիոնալ խոսք հնչեց, և հավանաբար կարծում եմ նաև դրանով փորձ արվեց, որպեսզի ես համարժեք արձագանքներ ներկայացնեմ, բայց ես 1000-րդ անգամ պետք է կրկնեմ, իմ մասնագիտական էթիկան թույլ չի տալիս գնալ այդ գայթակղության հետևից։ Սույն գործընթացը ցավոք ավելի շատ քաղաքական է։ Եվ երեկ այսօր վաղը որ դատախազն էլ գա նման նախաձեռնությամբ, դալիճի որևէ կողմից հնչելու է քաղաքական հետապնդում խիստ սուբյեկտիվ գնահատականը։ Բայց միևնույնն է, կոնկրետ ես իմ անունից եմ ասում, որ ես միշտ գործել և գործելու եմ օրենքով սահմանված կարգով, օրենքի պահանջին խիստ համապատասխան, իսկ օրենքի պահանջը հետևյալն է, օրենքի առջև հավասար են բոլորը և հանցանք կատարած յուրաքանչյուր անձ ենթակա է քրեական պատասխանատվության։ Ես շատ մանրամասն ներկայացրեցի միջնորդությունը, որը մաքուր իրավական փաստաթուղթ էր, թեև ոչ օրենքը, ոչ սահմանադրությունը այդ փաստաթղթի բովանդակության վերաբերյալ որևէ պահանջ չի ներկայացնում, բայց ես քրեադատավարական համարժեք փաստաթղթերին նման ապացույցների թվարկով միջնորդություն եմ ներկայացրել, որը պետք է հնարավորություն տա ազգային ժողովի յուրաքանչյուր պատգամավորի, այո, ինչպես դուք եք ասում, ձեր խղճի մտոք, ձեր ներքին համոզմամբ այդ ապացույցները գնահատել և հետևության հանգել, իմ բերված միջնորդությունը հիմնավոր է, թե ոչ։ Միջնորդությունը բացառապես իրավական փաստաթուղթ է, գործընթացը իմ համար կոնկրետ բացառապես իրավական գործընթաց է։ Եվս մեկ անգամ ուզում եմ անդրադառնալ, շատ խոսվեց դրա մասին, նախաքննական նյութերի արտահոսքի մասին։ Ես դրա մասին իմ խոսքում շատ մանրամասն անդրադարձա, թե ինչ մեխանիզմներ կան իրավական դրանից բխող հետևանքներով։ Եվ ես վերահաստատում եմ կրկին, որ ցանկացած ապօրինի արտահոսքի դեպքով քրեական վարույթ կիրականացվի և բոլորդ այդ մասին տեղյակ կլինեք։ Կարճ ընդամենը կցանկանամ անդրադառնալ Տիկին Զորաբյանին, ցավոք դուրս եկավ ինքը, որոշակի համարժեք, ոչ լիարժեք համարժեք, ընդամենը պետք է իմ ցավը հայտնեմ, որ ազգային ժողովի մարդու իրավունքների հարցերի հանձնաժողովի նախագահի վիրավորախառն վարքագիծը ավանդականություն ունի։ Եվ ես կարծում եմ, որ և կոնկրետ պատգամավորը և նրա գործընկերները այս հրամասին պետք է մտածեն։ Ինչ վերաբերում է Տիկին Զորաբյանի կողմից մատնանշած իր խոսակցությունների հրապարակման փաստով, կրկին հենց իր պահանջով ես այս դալիճում խոստանում եմ, որ այդ խոսակցությունների և ձևական և բովանդակային կողմը լինելու է բացառիկ հրապարակային։ Դուք և մեր ամբողջ հանրությունը տեղեկանալու է դրա բոլոր հանգամանքների մասին։ Բայց ընդհանրապես կարդացի, ինձ փոխանցեցին հաղորդումը, որի մասին բարձրաձայնում էր Տիկին Զորաբյանը, այնտեղ ուրեմն մեջ բերելով հետևյալ հատվածը Տիկին Զորաբյանը որպես իր խոսքի։ Պարզվեց, ԲՀԿ-ն առանց ընտրակաշարքի Հայաստանում ձեն չունի, պիտի ճշմարտության երեսին նայենք, թե չէ էդ է իրականությունը էդ է։ Եվ սրա վերաբերյալ հարցադրումներ է ներկայացրել Տիկին Զորաբյանը, որոնք զուտ իրավական գործընթացին առնչվող են, թե որքանով իրավաչափ է այս տեղեկությունները ձեռք բերել և հրապարակել է, բայց սա իրականություն է, թե իրականություն չէ, որևէ վիճարկում ես ամեն դեպքում ես փաստաթղթում չտեսա։ Իհարկե սա ընդ որում։ Եվ ես կարծում եմ, որ իհարկե նաև պատգամավորներն իրենց գործելավոչով, իրենց աշխատանքով, սա ևս պաշտոնական գործունեություն է, պետք է մշտապես իրենց սահմանների մեջ մնան և իրականացնեն բացառապես օրենքով նախատեսված իրենց գործառույթները։ Անվստահության գործընթաց եք ուզում նախաձեռնել, նախաձեռնեք երեկ, այսօր, վաղը, խնդրեմ, բայց ձեր խոսքի մեջ չանցնեք սահմանները։ Պարոն Արթուր Դալակյան, ինձ հետ խոսելիս զգուշ ընտրեք բառերը,
առանց հասկանալու բարեր չարտաբերեք։ Շարունակելով միջնորդության զուտ իրավական գործընթացի շրջանակներում ներկայացման խոսքի շարունակությունը ես հորդորում եմ ազգային ժողովի պատգամավորներին տալ համաձայնություն ներկայացված միջնորդությանը, որը հնարավորություն կտա պարոն Ծառուկյանին համապատասխան դատավարական կարգավիճակ տալով, նրան ներգրավելով քրեադատավարական գործընթացի մեջ իրականացնել լրիվ օբյեկտիվ բազմակողմանի նախաքննություն, որը բնականաբար հաշվի առնելով բոլորին հայտնի քաշ պայմանները կլինի առավելագույնս հրապարակային, ինչպես ընթացքով, այնպես էլ իր ամբողջ արդյունքներով։ Շնորհակալություն։